որ տավուշից հետո այս գործընթացը շարունակվելու է Սյունիքում, Գեղարքունիքում, այնտեղ ինչ դրամատրացում։ Որտեղ Սյունիքում։ Սյունիքում առանձնապես դրա մասին շատ չեն խոսում հասարակությունը, որ ինձ հետ շփումներում, բայց բնականաբար սահմանազատումը եւ սահմանագծման գործընթաց ինքը կարեւոր գործընթաց է եւ կարծում եմ պետք է լինի։ Կլինեն տարածքներ, որոնք հայտնվել Ադրբեջանի կազմում։ Սյունիքի մարզում ես չեմ կարծում, ես կարծում եմ ավելի շատ շատ տեղերում պետք է, քանի որ ես ինչպես իհարկե։ Իսկ ունեք տեսակություն գործընթացի արդյունքում հետ կփաշվեն օկուպացված տարածքներ։ Եթե սահմանազատում սահմանագծում կա, իհարկե պետք է։ Պետք է հասկանալ, թե խնդրում եմ մեկ հարց ներողություն։ Այդ որ ասում եք, կարծում եք հետ կլինա, դա պայմանավորվածության արդյունք է, թե բարիցանք։ Ես տեղյակ չեմ, քանի որ ես այդ խմբի մեջ չեմ, չէ՞, հանձնաժողովի մեջ չեմ։ Ես գիտեմ հստակ, սահմանազատում սահմանագծում կա քարտեզով եւ քարտեզով պիտի լինի, ինչպես որ գիտեք։ Ժողովուրդ ունեն քարտեզով, որը ասեն, եւ դուք գիտեք եւ ես գիտեմ եւ բոլորը գիտեն։ Որը որ վարչապետը ներկայացրել։ Ինչպես։ Ինչպես։ Ես տիրապետում եմ այն ամենին այնքանով, ինչքանով տիրապետում է հասարակությունը, ինչքանով որ արդեն ներկայացված է։ Եթե 76 76 թվի քարտեզով է գնում, ուրեմն եթե այդ գծով կա, ոչ մի միլիմետր էս կողմ չի, մենք բոլորս է գիտենք, որ ընդեղ կա սուվերեն տարածքում ներխուժում եւ բնականաբար պետք է հետ գնան այդ գծ։ 800 արմենիոնիկից քանի քառակուսի կիլոմետր են օկուպացված պահում էս պահ։ Այդպես չեմ կարող հստակ ասել։ Գուցե հետ գնան, նոր սկսվի սահմանազատումը։ Ես հանձնաժողովի մեջ չեմ եւ չեմ կարող իմանալ, թե ընդեղ ինչ են բանակ։ Բայց դուք որպես մարդ պետք չէ բացացնում այդ հարցերը։ Եթե կա Սյունիքը, բնականաբար հետ պետք է գնա։ Բարոկայսեն, իսկ հարցեր չեն առաջանում ձեզ մոտ, օրինակ ինչու է հատվածական սկսում սահմանազատումը, հիմնական այս գործընթացի շուրջ մտահոգությունը սրա մասին է։ Սյունիքի մարզում դեռ սկսված չի, եթե սկսվի Սյունիքի մարզում, կլինի այդպիսի, երբ որ ես տեղեկություն կունենամ։ Ես Սյունիքի անհանգիստ եմ, բայց տեղեկություն, ինֆորմացիայի մասին է խոսքը։ Եթե Սյունիքի մարզում սկսի, ես այո, իշխանությունը անգամ այդպես ուղիղ բնդում, վստահություն չի անում, որ օրինակ Գեղարքունիքի այդ 200 կիլոմետր տարածքը հիմա օկուպացվել է բոլոր Սյունիքից նաև Գեղարքունիքից, հետ է գնա դուք, այդ ձեր ցանկությունն է, թե դուք լուրեր ունեք, ուցե մեզ փոխանցեք, մենք դրանք։ Լուրերը չեն, 76 թվի քարտեզնա, չէ՞, դրված այսօր ցեղա։ Այդ Ադրբեջանը չի հրաժարվում այդ ապինք։ Ժողովուրդ ջան, դրա համար ասում եմ, երբ որ Սյունիք կգա այդ հարցը, որ օրակարգը ես տեղյակ կդրեմ։ Շարժման ընդհանրապես պատրաստում է Սյունիք այցելել, պատրաստվում եք դիմավորել Բաքվացի բազանը։ Ժողովուրդ, երբ են գալիս Սյունիք, ես չգիտեմ երբ են գալիս, այդ կախված այն։ Եթե կլինեմ այնտեղ եւ եթե Սրբազանը գալիս է որպես Սրբազան եւ ոչ թե որպես քաղաքական, հա, գործընթաց, ես եկեղեցու հանդապ մեծագույն հարգանք ունեմ։ Ես մեծագույն հարգանք ունեմ եկեղեցու նկատմամբ, բայց եթե խոսում ենք ակցիայի մասին, դա պետք է հասնի այդ պահը, նոր որոշում։ Ղուկասյան, ներքին հանդից եւ այդպես մի քանի տեղերում, որտեղ որ կային ռուսական ստարուսամանապահներ, դուրս եկել են։ Մեծ մասամբ դուրս եկած տեղեր կան, բայց ես անձամբ չեմ եղել։ Այն տեղերը, որտեղ որ եկել են 44-ը պատերազմի։ Ներքին հանդից դուրս են եկել օրինակ։ Հիմա ներքին հանդում էլ ռուսամանապահներ չկա, իսկ ոսկեպարում, հա, ոսկեպարը տալու։ Ես ներեղություն եմ խնդրում Սյունիքի մոտ։ Ոչ, ընդհանրապես։ Իսկ կան տեղեր, որտեղից դեռ դուրս չեն եկել։ 44-ուրից հետո եկածները, քանի որ չեմ կարող հստակ ասեմ ամբողջ տարածքում Սյունիքի, տեսեք, քանթերի ինչումն է կանոն, եթե կա օրինակ ինչ որ տեղ որտեղ եղել են, կարա 80%-ը դուրս գա, այն մնացածը մնա միջև հաջորդ բաները դուրս գան, հա, ինչ որ բաներ են, չէ՞, հանում ի վերջո, բնականաբար չեմ կարող հստակ ասել, դա կպատասխանի։ Բայց ներքին հանդը հստակ դուրս են եկել։ Այո, ճանապարհին ա եղել, չկա, օրը չեմ կարող ասել, բայց բավականին ժամանակ կա։ Պարոն Ղուկասյան, Ռուսաստանը հայտարարել է, որ Սյունիքի մարտը չի սպառնում, պատասխանատվություն պետք է ստանա Իրանի պատմական։ Այո։ Ես որևէ տեղեկություն չունեմ, ես ինձ որևէ պաշտոնական փաստաթուղթ չի եկել, գիտեմ ինչ եք ասում։ Եվ անդրադառնանք նաև շուրնուխի տներին, ի վերջո երբ է հանձնվելու անթիղ ժամկետը հետաձգվում։ Պատրաստ է ամեն ինչ վերջացված է բացման արարողության մասին, ամենակ օրերի հասած։ Ջրի հարցը լուծվեց։ Այո, բոլոր հարցերը լուծված են։ Բոլոր հարցերը լուծված են։
ու Ժորժան որևէ փոփոխություն Սյունիքի մարզում այն ինչ որ բոլորին հայտնի է չկա, որովհետև Սյունիքում որևէ բան տեղի չի ունենում բացառությամբ ռուսական զորքերի տեղակայումներից հետո որ դուրս են եկել։